ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում։ Կօգտվե՞ք։ Նախ եւ առաջ մեքենա չունեմ, երկրորդն է ծիծաղալու է, էլի, ծիծաղալու է, իրոք ծիծաղալու է։ Չի հասել։ Եղբայր, հələ հասի դու այն վիճակի, որ մեր ազգը կարողանա, ոնց ասեմ, հետները ադրբեջանցիների հետ տա, առնի, հələ առաջի քայլերը իրանք են, չէ՞, ախ, թե թող իրանք անեն, դրա համար եմ ասում, թե թող ճանաչեն հայոց ցեղասպանությունը, ուրիշ բան չեմ ասում, նրանք է թող իրանց գրքերից այդ հայատացությունը հանեն, որպեսզի այս ժողովուրդն էլ ասի, ախպեր, լավ, հասկացանք, արա, դե այդ մարդիկ իրանք առաջի հաղթող են, առաջի քայլերը արել են, դե սպասի, կռիվ ա եղել, եղել ա, հիմա արեք բարիշեն, բայց չէ, չեն անում, էսի ինչ ելնում ա, վրաս պրասի տալնում, ասում ա, հա, տամ, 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 բաց բա կռիվ չլինի, բա որ դու ծնի, որ հենց այնես տալիս ես, ով կուզի քեզի քո հետ կռիվ անի, հենց այնպես ես տալիս։ Չէ, հələ չեմ օգտվել։ Երևի չօգտվեմ։ Ինչու՞։ Ես իմ։ Ինձ ձեռ չի տալի իրան, այդ իրանց ուղարկած բենզինը ես օգտագործեմ։ Չէ։ Ինչու՞։ Ես իմ, դրանք թշնամի պետություն են, դրանց վառելիք ինչ պետք է լինի։